1933 թվականի հունիսն ավարտվում է կարևորագույն հաղթանակով։ Մոտ 1 տարվա օկուպացիայից հետո ազատագրվում է Մարտակերտ քաղաքը։ Թեև մինչ այդ մի քանի անգամ հայ զինվորականները մոտեցել էին քաղաքի մատույցներին, սակայն չէին կարողացել ազատագրել այն։ Հունիսի 27-ին վերջ է տրվում քաղաքի գերությանը։ Այն ավելի է բարձրացնում հայկական զինված ուժերի ոգին։ Ըստ պաշտերի տարածությունը 20 քայլ։ Աջ դեր Hello! Marş! Ադրբեջանական նոր դեռևս չընտրված իշխանությունը իր ողջ հնարավորություններն ուղղում է նոր լայնածավալ հարձակման իրագործմանը։ Հուլիսի 4-ին ադրբեջանական բանակը խոշոր հարձակում է սկսում միաժամանակ ռազմաճակատի Ասկերանի, Հադրութի և Մարտակերտի հատվածներում, որին օգնում են օդուժը և զրահատեխնիկան։ Առաջին փուլում հակառակորդին հաջողվում է Հադրութում գրավել Բլութան, Ցոր, Մելիքաշեն ծամձոր, իսկ Մարտակերտում Փափրավենդ գյուղերը։ Ապա սկսվում է հակահարձակումը, ադրբեջանցիները բոլոր ուղություններում էլ հետ են շպրտվում դեպի Ելման դիրքեր։ Արցախի պաշտպանության բանակի հսկողության տակի անցնում Աղդամի շրջանի մի շարք բնակավայրեր, որոնց թվում նաև Շելի գյուղի մոտակա ռազմավարական կարևոր բարձունքը, որտեղից մշտապես հրետակոծման են ենթարկվում Ասկերանի շրջանի բնակավայրերը և Ստեփանակերտը։ Подавайте телеграмму, подобный съем, потревожим вашу даму, чтоб Беревну в Одессу прибыл с бенефисом. Չնայած ցամաքային հարձակման ձախողմանը, հակառակորդը Աղդամում տեղակայված հեռահարթ հնդանոթներից և գրատկայանքներից շարունակում է հրետակոծել Ասկերանն ու Ստեփանակերտը։ Հայկական բնակավայրերը ռմբակոծվում են նաև ինքնաթիռներից և ուղղաթիռներից, սակայն հայկական հակաօդային պաշտպանությունը կարողանում է կանգնեցնել գրոհները, ոչնչացնելով երկու ինքնաթիռ և երկու ուղղաթիռ։ Հուլիսի երկրորդ կեսին ադրբեջանցիները կրկնում են ցամաքային հարձակումը, ժամանակավոր հաջողություն գրանցելով Ասկերանում, կարճ ժամանակով տիրանալով Նախիջևանի, Փրջամալ, Խանապատ գյուղերին։ Ստեփանակերտի և Ասկերանի անվտանգության ապահովման նպատակով Արցախի զինված ուժերի առջև խնդիր է դրվում վերացնել Աղդամի ռազմակայանը։ Իրականն обязательство է դա, մարդուն էլ այդպես է։ Քանիսը դա պլյուս, հայտնի է դա։ Հուլիսի 23-ին հայկական ուժերը երկարատև ու ծանր մարտերից հետո կոտրելով հակառակորդի դիմադրությունը մտնում են Աղդամ։ Դրանով իսկ վերացվում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաքի սիստեմատիկ հրետակոծման սպառնալիքը, այլև Ասկերանի և սահմանակից շրջանների վրա կատարվող հարձակումները։ Ես բարևում եմ իմ հայրիկին, մայրիկին, կնոջս և իմ քրոջս, իր երեխային ու իմ երեխաներին, անչափորին շատ եմ կարոտել։ Ճիշտ է, երեխաներին կարոտել ենք, բայց դե ինչ արած, մեր հողը կյանքում չենք լքի, չենք թողա իշնի, դա մեր պարկն է, պիտի կատարենք մեր ծառայությունն է։ Ես օրինակ այնքան ուրախ եմ, որ այսօրվա դրությամբ իմ ընտանիքը ապրում են Հայաստանում, Լեռնուբոր, ես էլ ապրում եմ ստեղ իմ հայկական հողուճերի մեջ, պայքարելով, պաշտպանելով։ Այդ խոշոր ռազմակայանի վերացումից հետո ադրբեջանական ղեկավարությունը ստիպված է լինում հանդես գալ հրադադարի առաջարկով։ Հուլիսի 25-ին հակամարտության ընթացքում առաջին անգամ պաշտոնապես ձեռք է բերվում երրորդ զինադադարի պայմանավորվածություն։ Ադրբեջանը մի քանի նախարարի մակարդակով հանդիպում է Արցախի ղեկավարության հետ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։